Ողջույն նրանց, ովքեր սպասում էին այս նախագծին, բարի գալուստ նրանց, ովքեր արդեն այստեղ են։ Սիրելի բարեկամներ, գիտնականները պարզել են, որ երգն ու երաժշտությունը երիտասարդացնող հատկություն ունի։ Այս փաստը հաշվի առնելով, երգի սիրահարներին խորհուրդ է տրվում երգել վաղ տարիքում։ Իսկ եթե այնուամենայնիվ ինչ-ինչ պատճառներով մինչև այսօր չեք զբաղվել երգով, այնպես ինչպես իհարկե դուք եք ուզում, մի հուսահատվեք, որովհետև 21 TV եթերում մեկնարկում է, երբ երգում է մեծերը նախագիծը։ Երևանից եւ մարզերից հայտ ներկայացրած մեր մասնակիցներն առաջնորդվել են երբեք ուշ չէ սկզբունքով։ Այսօր այստեղ են, որպեսզի վերջապես իրականացնեն իրենց վաղեմի երազանքը։ Իհարկե օրվա ավարտին կլինեն ինչպես ոգևորություններ, այնպես էլ հիասթափություններ, քանի որ մեր շատ սիրելի ժյուրիի անդամները չեն կարող բոլորին ընդգրկել նախագծում։ Այնպես որ եղեք ներողամիտ։ Տաղանդ, բեմական կեցվածք, երգը գեղեցիկ ներկայացնելու ունակություն։ Երկե հաջորդ փուլերում կտեսնեք նրանց, ովքեր կարողանան լուծել առաջին հայացքից հեշտ թվացող այս բանաձևը։ Դե ինչ, այժմ ճիշտ ժամանակն է ներկայացնել մեր շատ սիրելի հարգարժան ժյուրին։ Եվ այսպես, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի երգչուհի Գայանե Հովանիսյան, ժողովրդական երգչուհի Եվա Եգանյան, երաժիշտ Ալիխանյան ստուդիոյի հիմնադիր Արթուր Ալիխանյան, եւ իհարկե մեկ բառով շատ պարզ, մաեստրո Արեք Արուսամյան, ծափարենք։ Նորայր Արաքելյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներկայացեք, որտեղից եք եկել եւ ինչ եք երգելու։ Ես եկել եմ Վայոց ձորից եւ երգելու եմ Ջիվանու Խելքի Աշեցեք ստեղծագործությունը։ Ունեք երաժշտական կրթություն կամ մասնակցել եք նման ծրագրերի։ Ոչ, ես երաժշտական կրթություն չունեմ, բայց ունեմ բարձրագույն կրթություն, ավարտել եմ Երևանի Բրյուսով անվան ռուսաց եւ օտար լեզուների ինստիտուտի Ֆրանս-Գերմանական ֆակուլտետի Գերմաներեն բաժինը։ Բրավո, ձեզ եւս հաջողություն ենք մաղթում։ Մենակ մի հատ փոքրիկ էսպես կիսա հումորային հարց։ Ջիվանու Խելքի Աշեցեքը մոտ մի 27 տուն ունի, բոլոր գիտեք, պետք է երգեք։ Միայն 4-ը։ Ձեզ հաջողություն ենք մաղթում եւ ճանապարհում ենք, ծափահարենք մեր մասնակցին։ Անմի ճնճղուկը բազեի ճանկից, ուզում է որս խլել, խելքի աշեցեք, կարծես զանձրացել է գլխից ու գանգից, պատերազմ է մտել, խելքի աշեցեք, խելքի զոր տալով է հիմա մեն բան, հիմար նելի մաստուն կարծում է իրան, նիհար հավը պարարդ մեծ սագի նման, ուզում է ձուածել, խելքի աշեցեք, Արթուր ջան, ձեր խոսքը լսենք, հետո անցնենք առաջ։ Մաքուր հայեցի կատարում ժողովրդական երգի մասով ավելի լուրջ մասնագետներ են նստած, խոսքը փոխանցեմ իրենց։ Շնորհակալություն, այսինքն դուք քվեարկում եք կողմ։ Ահա, Գայանե ջան։ Ես էլ եմ միանում Արթուրի խոսքերին, որ մաքուր երգեց, բավականին էմոցիոնալ երգեց, այսինքն այս 2-3 րոպե ընթացքում դուք այդ երգի մեջ էիք ամբողջովին, որը շատ կարևոր է երգելու հա երգչի համար։ Շնորհավորում եմ։ Իսկ ձեր, ահա, Եվա ջան։ Ես
Սխմեմ, նոր խոսեմ։ Շնորհակալություն ձեզ այս հրաշալի կատարման համար։ Շատ հայեցի էր, ռիթմի մեջ էր, անգամ այդ միջնանվագների հատվածը դուք երգում էիք։ Եվ վերջում ավարտը հետաքրքիր է, որ անթատ նույնը կրկնվում, կրկնվում էր, և ավարտը ֆրազիրովկան ավարտել։ Դե Նորայր ջան, ես արդեն կարող եմ ձեզ շնորհավորել։ Ես կուզենամ, որ բոլորս ողջունենք մեր առաջին մասնակցին, որը արդեն պարզ է, որ անցնում է հաջորդ փուլ։ Հաջորդ մասնակիցը Հարությունյան Արմենն է։ Պարոն Արմեն, բարև ձեզ, ասեք մեզ որտեղից եք եկել, ինչ եք երգելու մեզ համար։ Բարև ձեզ, ես Երևանից եմ, ընդհանրապես շանսոն եմ երգում ռուսական։ Երգը մեզ հայտնի է, որ պիտի երգեք։ Տանիչի Յակոբ Լյուցիբեն Դոմ։ Ունեք երաժշտական կրթություն։ Ոչ։ Մասնակցել եք նախագծերի նման։ Ոչ։ Իսկ բեմերում ներկայացել եք երբևէ։ Դե մասնագիտությամբ դերասան եմ, նկարահանվել եմ սերիալներում, աշխատել եմ մինչև 93 թիվ Պարոնյան թատրոնում երաժշտական։ Փաստորեն արտիստներ էլ ունենք, և բավականին և տարբերվող ոճի երգ է հնչելու, և փաստորեն նաև պրոֆեսիոնալների կողմից, այնպես որ ձեզ էլ ծափահարում ենք և հաջողություն մաղթում։ Շնորհակալություն։ Я куплю тебе дом у пруда в Подмосковье и тебя приведу в этот собственный дом. Заведу голубей и с тобой, и с любовью мы посадим сирень под окном. Заведу голубей и с тобой, и с любовью мы посадим сирень под окном. А белый лебедь на пруду качает павшую звезду на том пруду, куда тебя я приведу. А белый лебедь на пруду качает павшую звезду на том пруду, куда тебя я приведу. Շնորհակալություն Արմեն ջան։ Արմ, հիշում ես չէ, բեմի հետևում ես, նույն սիրտս լցվեց, մի հետե ինչեր էինք անում, տարիները ոնց են թռնում, չեն թռնում, լավ, լավ, ինչ որ է, բան է, ընկա անցյալի գիրկը, Եվա ջան, լսենք ձեր կարծիքը և երեկ ձեր քվեարկությունը։ Ես ժյուրի դերում չէինք, մենք ուղղակի վայելում էինք ձեր կատարումը։ Շնորհակալություն։ Իրոք վայելեցինք այս երգը, որովհետև ես այս երգը շատ-շատ սիրում եմ, ժամանակին երգել ենք այս նմանատիպ երգեր, և այնքան լավ կատարեցիք, այդ ձեր ժպիտը, որ դուք երգում էիք ու ժպտալով, այնքան բան էր ասում, որ ուղղակի միայն կարող եմ ասել շնորհակալություն։ Երկրորդ, օքեյ է։ Սկզբում ինձ թվաց ջղայն եք, Արմեն ջան, շատ։ Ես էլ որ առաջ անգամ ծանոթացած եմ, ինձ թվաց ջղայն է, բայց ես լավ մարդ եմ։ Դուք նորմալ եք, մաքուր, սիրուն, հաճելի, կարևորը տրամադրություն կար երգի մեջ, այդ ամենակարևորն է։ Ջան, երեք, այո, Արմեն ջան, շնորհավորում եմ, անցնում եք հաջորդ փուլ։ Հաջորդ մասնակիցը Ջորջալյան Հարությունն է։ Պարոն Հարություն, ասեք խնդրեմ, ինչ եք պատրաստում երգելու այսօր մեզ համար։ Երվան Սահարունու երգերից ուսանական երգեր են։ Շատ լավ, մենք ձեզ ևս հաջողություն ենք մաղթում, ձեր կողքին ենք և վստահ ենք, որ դուք լավագույնս պետք է ներկայանաք, ծափահարենք մեր մասնակցին և ճանապարհենք։
Ինչքան ինչքան կարոտել եմ ձեզ Սիգապանց լերներ հայոց աշխարի Վազել եմ հոգնել ձեր լանջերում ես Եվ պարվել ձեզ հետ լերներ հայրենի Kuzeyi ima der gel kumlinel yer parvel zeset lerner hayreni. Uzun asım şnura kalıtsın zes. 82 տարեկանում սենց վերխ սկի նոր սերունդը չկարողանում վերցնել որ ձեր որտեղ է համբյուրը ուսը կարելի է ինձ ամեն ինչ կարելի է Գանե ջան սկսենք ձեզանից ես ուղակի խոսք չունեմ ասելու այդ տարիքում սենց երկել իրոք որ բրավո այսքան մի բան Արթուր ջան խոնարհվում եմ ձեր տարիքի առաջ շնորհակալություն ու թող գալիք մատաղ սերունդը ոգե շնչվի ու այս երկերը որոնք որ ցավոք սրտի կորում են ձեզանից եւ մեզանից եւ մնացած այդ շարունակումներից փոխանցվի ու ապրեն այս երկերը ու շնորհակալություն եւս մեկ անգամ խոնարհվում եմ ձեր առաջ ձեր տարիքի առաջ ու ձեր անցած ճանապարհի եւ հիմա շնորհակալ երկի մասնակետ շնորհակալություն ձեզ այս հայեցի կատարման համար այս տարիքում նման երկելա ոչ ուղղակի բրավո շատ ուրախ եմ որ ձեր հետ նույն երկրացի եմ բրավո ձեզ այսինքն երեք այո Պարոն Հարություն, դուք եք անցնում հաջորդ փուլ, որի կապակցությամբ շնորհավորում եմ։ Քանդել եք ներսս։ Ես կարծում եմ դեռ անակնկալները արջևում են։ Ամեն դեպքում իմ կարծիքը հայտնեմ 82 տարեկանում այսպես երգել, ես ուղղակի զարմացա։ Հաջորդ մեր մասնակիցը Հակոբյան Սմբատն է։ Բարև ձեզ, պարոն Սմբատ, ասեք որտեղից եք եկել եւ ինչ եք պատրաստել այսօր մեզ համար երգելու։ Բարև ձեզ։ Ուրեմն ես Երևան քաղաքի Դավիթ Աշեն 2-րդ թաղամասից եմ եկել։ Երկելու եմ մի հատ երգ, որ ազնվությամբ եմ ասում, բաց ինձնից երևի ոչ մեկ չգիտի։ Ես հենց հատուկ եկել եմ այդ երգը, որպեսզի չկորի։ Ես երգեմ, ես կան մարդ կա, մեկը կնթորինակի կամ տելևիզորով կարող է բախտս բերի ցուստան, սովորեն ափսոս այս երգը կորի։ Ինչ բնույթի է երգը։ Բնութը ուրեմն ախինչ լավ է, կարելի է այդ ձև ասել։ Ի նկատի ունեմ բարոյախրատական է, փիլիսոփայական է։ Հենց այդ բարոյախրատական երգա մեծերի համար կարելի ասել։ Իսկ ով է հեղինակը։ Հեղինակը ես սովորել եմ մեծ մարդուց, Գառնիկապետ, 50 տարի առաջ։ Փաստորեն հարգելի հերոսադիտողներ, մենք նաև բացահայտումներ ենք ունենալու այս պրոյեկտի շրջանակներում եւ փաստորեն պրեմիերա է լինելու, ինչու ոչ, նաև լավ ինֆորմացիա է, որ կարող են եւ վերցնել այդ երգը, իհարկե գործիքավորել եւ կատարել։ Ձեզ ցանկանում ենք հաջողություն, ծափահարում ենք ձեզ, քաջալերում ենք եւ իհարկե ուղարկում դեպի լավ ելույթի։ Շնորհակալություն, աստված բոլորին պահապան։ Շնորհակալություն։ Աղջկավե առավոչուտ, պարզոթի մեջ մանկալը, լսել թրշնոց անուս ծայնը, երկելը ճտվտալը, լսել թրշնոց անուս ծայնը, երկելը ճտվտալը, Նամանավան դյուր կենակսի հետև թևի նրան ստալը, աշխարիս մեջ լավը տայ է,
ուրիշ տեսակ լավ չկա, ով որ ունի լավ շրջապատ, կյանքում ընդրան ցավ չկա, ով որ ունի լավ շրջապատ, կյանքում ընդրան ցավ չկա. Իրար սիրող տադրակները ետ ձագուկներ կունենան, դու կտեսնես, թե ինչ տեսակ լավ կրթության պիտի տան, դու կտեսնես, թե ինչ տեսակ լավ կրթության պիտի տան, այրը լինի բարօրյական, կինը տնտես հասկացող, այրը լինի քիչ տարիքով, բայց կինը փոքրահասակ, այրը լինի քիչ տարիքով, բայց կինը փոքրահասակ. Անկեղծ սրտով իրար սիրեն, համակրեն շարունակ, աշխարհիս մեջ լավը դա է, ուրիշ տեսակ լավ չկա, ով որ ունի նամուսով կին, կյանքում ընդրան ցավ չկա, ով որ ունի լավ կողագից, կյանքում ընդուն ցավ չկա. Վայելեք, ապրես, ապրես. Միաց ձեզ գրկեմ. Ես է հաջիքով, որպես լավ աղբեր. Ես կարծում եմ սա երգ չէր, այլ սա Սեղանի դասագիրք էր, որ հենց մենք քիչ առաջ լսեցինք, մեջ է լիքը խորուսներ. Սա մեր ազգայինն է, սա մեր գեներից բխած երգ է. Սա, այո, սա գեղչկական մաքուր անարատ երգ է, որի մեջ իմաստ կա. Ասենք հիմա երգեր կան, որ արանքում երկու հատ գմբ գմբ ու ինչ ուզում ես երգում ես. Ես օրինակ այս տարիքում հասկացել եմ, կարամ գժոտ ռեփ երգեմ, բայց ուրիշի հացին չեմ ուզում վայեցնել. Նոր սերունդ հետ եմ. Լավ, ամեն դեպքում շնորհակալություն երգի համար, որ 50 տարի անցած ճանապարհ ունի ու այսօր բերեցիք, հասցրեցիք մեզ, որի համար շնորհակալ եմ, ես կարծում եմ այս երգը շնորհակալ ենք, իհարկե դրա համար։ Այս կան մարդ կա, թոսովորեն երգեն, կամ ասենք, եթե կլնի բախտս ինչ-որ տելևիզորով բանով ցույց տալու, մեկն ու մեկը ոնց էլի կսովրի, ափսոս էս երգի տակորի։ Եվա ջան, պրիվետ։ Իհարկե հայրիկս էլ հին երգ ունի, երևի թե նախագծի վերջում ես էլ կփորձեմ երգել, լսենք մեր ժյուրի անդամների կարծիքը ու անցնենք առաջ։ Եվա ջան, պրիվետ։ Շնորհակալություն ձեր կատարման համար, հավեսով ու ջիգարով երգեցիք, բան չունեմ ասելու, ձեր հոգուց դուրս եկավ։ Շնորհակալություն։ Ձեր քվեարկությունը կանաչ։ Գիտեք ինչ շատ դուր եկավ, ինչ, որ դուք այսինչ փոքրիկ ձայնով, ինքան խորը, ինքան իմաստալից կատարեցիք այս երգը, որ այլ լևոնի ասելով, այն որ սենց մարմինս փշաքաղվեց։ Շատ չեմ ուզում ասել, ուղղակի կարող եմ ասել, շնորհակալություն ձեզ։ Ես շնորհակալ ձեզ։ Երգը շատ նման էր Ջիվանի, այսինքն փիլիսոփայություն կար ու ուսուցողական ինքը, այնց շատ լավ, ոնց որ մեր պարոն Հարությունյանը նշեց, դասագիրք, շատ լավ երգեր ու կարելի այս երգը չկորցնել, գործիքավորել ու տարածել, Եվջան։ Շնորհակալություն, Սմբատ ջան, շնորհակալություն։ Դուք անցնում եք հաջորդ փուլ, հիմա ես կուզենամ ասեմ երկրորդ փուլում ինչ եք երգելու, պատրաստվեք անպայման։ Ես պապենական ծուր եմ, լավ, սասունցի եմ, կարող է սասնա երգ երգեմ։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ փուլում, շատ մերսի։ Հարգելի բարեկամներ, մեր հաջորդ մասնակիցը Հարությունյան Վանիկն է, բարև ձեզ, ասկասեք մեզ որտեղից եք եկել և ինչ եք երգելու։ Եկել եմ Արագածոտնի մարզից, Գյուղ Կոշից։ Եվ ինչ եք երգելու։ Հանրահայտ հիտը, Բիտլզի գործը, հայերեն։ Փաստորեն բավականին հետաքրքիր է, Բիտլզ ենք լսելու, այն էլ հայերեն, իսկ դուք որևէ նվագարանի տիրապետում եք։ Այո, գիտարա արեմ։ Ինքներդ ձեզ նվագակցելու եք այս մրցույթում։
Հաստորեն տեսեք, նաև նվագածուներ ունենք, ինքնուս ստեղծագործողներ ունենք, որոնք շատ հետաքրքիր ձևով կներկայանան։ Վստահ եմ, հեռուստադիտողների մեջ լինելու են մարդիկ, որոնք իրենց համար այս մասնակիցների մեջ ֆավորիտներ են ընտրելու։ Ընտրեք ֆավորիտներին, հետևեք նրանց և կարծում եմ, որ շատ գեղեցիկ ու հրաշալի բաներ ենք լսելու, նյութեր, երգեր, նաև շոուի է լինելու այնպիսի, որ հաստատ ձեր դուրը կգա։ Ձեզ ծափահարում ենք, քաջալերում ենք և իհարկե ճանապարհում դեպի լավ ելույթ։ Եղավ, շնորհակալ եմ։ Ես ուզում եմ ձեզ պատմել այս պատմությունը, որ ամբողջությամբ մի կյանք է, դա մի աղջիկա մասին է, ում սիրել էր մեծ տանջանք է, բայց դե ոչ մի օր չես ափսոսա, աղջիկ հայուի գեղեցիկ։ Բրավո։ Թարգմանությունը ձերն էր։ Կարելի է տենց ասել, էլի։ Լավ։ Փոխել եմ։ Երկում էր նվիրված։ Բոլոր մեր աղջիկներին, հայ աղջիկներին։ Լսեցիք, սիրելի աղջիկներ, ձեզ երկա նվիրված։ Լսենք ժյուրին։ Խնդրեմ, Արթուր ջան, մտքերով եք ընկել։ Էս իմ ժամանակաշրջանի երկը, դու սրա հետ գործ չունես։ Ես կարա մտքերի մեջ ընկնեմ, դու ու՞ր ես։ Արոն Արությունյան, դե լսել ենք, մեծացել ենք։ Դե իհարկե, Beatles-ը մնում է Beatles-ը։ Դուք եք գրել այս երգը, թե թարգմանել եք։ Չէ, տեքստը ուղղակի ես տենց իշխան ու հնարավորա թարգմանել եմ։ Google-ով թարգմանել ա։ Երեք օրերի ընթացքում բան Խարուկի մոտ շատ լավ ա, բայց որպես շոու, որ հետագայում զարգացում։ Լավ, Գայանե ջան։ Գիտեք ինչ, իրոք դուք ես ելույթի համար պետք է մի քիչ ուրիշ երգ ընտրեիք, որովհետև դուք ավելի շատ արտասանեցիք, քան թե երգեցիք, ես վոկալ չլսեցի, և գիտարային վագակցությունը շատ էր։ Եվա։ Տիկին Հովանիսյանն արդեն վոկալի մասին խոսեց, ես ուզում եմ մի բան հարցնել, դուք հեղինակային երգեր ունեք։ Այո, ես իմ սեպական 534 հատ գործ ունեմ, իմ սեպական։ Պրիտոմ սեպական։ Ցանկալի կլիներ այսօր հենց ձեր հեղինակային երգը լսեինք, բայց շատ կուզենամ, որ ձեր երգերը տակ տարբեր խմբերի և իրենք կատարեն, որ ապրեն ձեր երգերը։ Իսկ ելույթի համար շնորհակալ եմ, բայց կարծում եմ, որ այս նախագծի շրջանակներում չտեսա այս ելույթը։ Շնորհակալություն մասնակցության համար, ես կարծում եմ չենք տխրում։ Մեզ մոտ է այսօր արդեն Նվարդ Հովակիմյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրում եմ ներկայացեք և ասեք, որտեղից եք։ Երևանից եմ, 64 տարեկան եմ։ Ինչ եք երգելու։ Ջազային ոճում, ավելի շիտ։ Շատ հետաքրքիր։ Մեր ազգային էստրադայի ոճում, հայկական։ Մասնակցել եք նման ծրագրերի էլ։ Այո, առաջին անգամ 2012 թվականին մասնակցեցի Հայաստանի ձայն նախագծին, հետո 14 թվականին մասնակցել եմ X-Factor նախագծին, 15 թվականին անցա Անգլիայի X-Factor նախագծի լսումները, բայց վիզայի հետ կապված խնդիրներ եղավ, այդպես ասեմ ձեզ, հրավերքը եկավ ամսի 21-ին, իսկ ելույթս ամսի 23-ին էր, բնականաբար չկարողացա գնալ, այդպես խափանվեց գնալս, ու այդպես ուզում եմ, ցանկություն ունեմ մասնակցելու անկախ տարիքից։ Շնորհակալություն ձեզ, մաղթում ենք ձեզ հաջողություն, մենք բոլորս ձեզ հետ ենք, ծափահարում ենք մեր Տիկին Նվարդին շատ բարձր և ձեզ ճանապարհում ենք դեպի լսումներ։ Շնորհակալություն։
see trees of green, clouds so white, white blessed day, dark sacred night. And I think to myself, what a wonderful world. I see skies of blue, clouds of white, bright blessed day, dark sacred night. And I think to myself, what a wonderful world. The colors of the rainbow, the beauty in the sky, are also on the faces of people going by. I see friends shaking hands, saying, how do you do? They're really saying, I love you. I heard babies cry. I watch them grow. They grow much more than I never know. Yes, I think to myself, what a wonderful world. Oh, I think to myself, what a wonderful world. Ես պետք է ասեմ, որ պերֆեկտ։ Ընդհանրապես ես շատ երբ ուսանողներիս հետ պարապում եմ, ես անընդհատ ուզում եմ ինչ-որ մի բան գտնեմ, որ կպնեմ։ Ես այդ տեսակն եմ էլի։ Ու որ դուք երգում եք, ես անընդհատ ուզում եմ ինչ-որ մի բան գտնեի, բայց չկարողացա։ Ուղղակի քանի տարեկան եք։ 64։ Չգիտեմ, այդ տարիքում այդպես երգել, այդ ջազային, այդ ոճը, այդ վիբրացիան, որ ինձ սիրուն պահում է նոտա, չգիտեմ, սուպեր, բրավո։ Ուրիշ կանաչներ մի հատ էլ կսխմեի։ Խնդրեմ, Արթուր ջան։ Ես երկու հարցում եմ, դուք անգլերեն տիրապետում եք, թե։ Ու մեկ էլ ուզում էի հարցնել, վոկալ պարապել եք ինչու՞։ Դե պարապել եմ ժամանակին, հիմա չի արդեն։ Տիկին գանը, իհարկե կուզեի բան, էլի դասական վոկալ, հենց էտ է, դասական վոկալի էլեմենտներ կար, ճիշտ է, դուք ձեր ասած ջազային ժանրի մեջ էի երգում, բայց դասական վոկալի էլեմենտներ նկատեցի ու շատ լավն էր կատարումը ու ինձ թվում է մյուս փուլում, որովհետև կանաչ միանշանակ ու մյուս փուլում ինձ թվում է կլսենք դասական ինչ-որ կատարում, իմ կարծիքով, չգիտեմ, դուք կորոշեք։ Շնորհակալություն, շատ լավներ, դասականը համադրած ջազի հետ։ Շնորհակալություն ձեր կատարման համար, վայելել ենք մենք, բրավո ձեզ, ու զարմանում եմ, թե ինչպես մինչև հիմա ձեզ չեմ տեսել մեծ բեմերում։ Հանձին ձեզ իսկապես կորցրել ենք լավագույն երգչուհու, հրաշալի էր ջազային ոգին, թե ինչպես էիք աշխատում երաժշտի հետ, ամեն ինչ իդեալական էր, շնորհակալություն։ Շնորհակալություն Եվա ջան, ասեմ, որ այս նախագիծը թույլ է տալիս մեզ, այն ինչ որ կորցրել ենք, վերագտնելու ենք։ Խնդրեմ, ճանաչեցինք մարդու, որ ունի անցած ճանապարհ, բայց իր համեստության պատճառով այսօր ասում է երիտասարդ տարիներին։ Սիրելիս, դուք շատ երիտասարդ եք, խնդրում եմ այդ տոնով չխոսեք ձեզ հետ։ Բրավո, շնորհակալություն, որ այստեղ եք, ծափարենք մեկ անգամ, ողջունենք։
Եվ իհարկե հաջորդ փուլում մեկ անգամ էլ կմասնակցենք այս գեղեցկու կատարումները։ Դեռ ամեն ինչ արջերում է։ Բրավո։ Եվ այսպես հաջորդ մեր մասնակիցը Բաբայան Լևոնն է։ Բարև ձեզ, պարոն Լևոն, կասեք մեզ, որտեղից եք եկել եւ ինչ եք պատրաստվում ներկայացնելու այսօր։ Բարև ձեզ։ Ես այսօր եկել եմ եւ ներկայացնելու եմ իմ երգերը։ Իմ Պաստորին, դուք ինքնուս ստեղծագործող եք։ Այո, ես բազմաթիվ լիքը երգերի հեղինակ եմ եւ իմ երգերն եմ ներկայացնելու։ Ընթորում ասեմ նաեւ, որ իմ երգերը նոտագրված են բոլորը։ Բոլորը նոտագրված են, անձամբ ես եմ նոտագրել, այդպես է ստացվել։ Ճիշտ է, ես երաժշտական կրթություն չունեմ, բայց ինքնուս խորամուխ եմ եղել դրա մեջ եւ բավականին գիտեմ, էլի, այդ ասպարեզը։ Երբևէ բեմերում ելույթ ունեցել եք կամ ձեր երգերը հնչել են։ Դժբախտաբար ոչ մի անգամ առիթ չի եղել հնչեցնել իմ երգերը եւ ելույթ չեմ ունեցել։ Ահա, փաստորեն, երբ երգում են մեծերը ծրագիրը, նաև ընձեռում է հնարավորություն, որպեսզի ինքնուս ստեղծագործողները ներկայացնեն նաև իրենց երգերը, եւ ինչու ոչ, այդ երգերի մեջ կարող է եւ հենց գանձեր կան, որոնք մեզ կտանեն դեպի երգասպարեզի ավելի հարստացում։ Դե ինչ, ծափահարենք մեր մասնակցին եւ ճանապարհենք նրան, ցանկանանք լավագույն ելույթ։ Աման օրվար լույսեր, նոր հույզեր, թող լինի խաղաղ ամենը տեղ, և թող ուրախ լինի ամենը մի ոք։ Շնորհակալություն, Լևոն ջան, մի հարց ունեմ, կույս աղջիկներն ինչ կապ ունեն այդ ամենիչ հետ։ Թող կույս աղջիկներ լինեն էլի, այդպես եմ համարում ես։ Լավ, դա ձեր ընտրությունն է։ Լսենք մեր հարգարժան ժյուրիի կարծիքը։ Կասեք ձեր մասնագիտությամբ դուք որպես։ Ես էզոթերիկ գիտնական եմ։ Երաժշտության առումով ասեմ, շատ ողջունելի է, որ դուք երգեր եք գրում, ուղղակի երաժշտական մասով տենս նոտաներ չկա։ Երաժշտական առումով դա պիտի մշակվի, նոր ձայնագրվի։ Հիմա ես երգեմ ձեր երգը, կհասկանաք ընդհանրապես։ Նոր տարի, իմ սիրոն նոր տարի, մա արդեն երգը մնաց իմ մեջ։ Դա դա դա, հետո անցումը միս նոտային երաժշտական օրենքով թեթև սխալ կա, քանի որ մենք մասնագետ չենք, մենք իրավունք ունենք այդպես երգել, բայց այդ անցումները մասնագետերի ականջը ցակում է, դրա համար մասնագետը ասում է, որ մշակման կարիք ունի, այսինքն ամեն դեպքում խնդրեմ։ Այդքանը կասեմ, ողջունում եմ որպես գիտնական, որ երգեր եք գրում։ Բրավո։ Իհարկե ողջունելի է, որ դուք երգեր եք գրում, բայց գիտեք ինչ, ես կողմնակից եմ նրան, որ յուրաքանչյուր երգը պետք է ունենա զարգացում։ Կան, երբ որ դուք երգում եք, ինչ որ հիմա դուք երգեցիք, ոնց որ անընդհատ մի նոտայի վրա երգեիք, ավելի շատ դուք ոտանավոր էիք ասում, քան թե երգում էիք։ Ես նորից եմ ասում, ես միշտ կողնակից եմ եղել նրան, որ երկը պարտադիր պետք է ունենա զարգացում։ Այս երկի մեջ զարգացում չկա։ Հազար ներողություն եմ խնդրում։ Բան չունեմ ասել։ Եվա ջան, դուք հրաշալի մասնագիտություն ունեք, իսկ երկը թող մնա որպես հոբի։ Շնորհակալություն ձեր կատարման համար։ Եվ ձեր ընտրությունը։ Ոչինչ, սա առաջի քայլերն է, Լևոն ջան, դուք հաջորդ փուլ չեք անցնում։ Հաջորդ մեր մասնակիցը Հովակիմյանն ունեն է։ Բարև ձեզ, կասեք որտեղից եք եկել եւ ինչ եք երգելու։ Եկել եմ Աբովյան քաղաքից։ Ընդհանրապես երգում եմ գուսանական երգեր, աշուղական երգեր։ Երգում եմ 10 տարեկանից։ 7 տարի մասնակցել եմ տարբեր խմբակային, կարելի ասել, երգերի, ալտ եւ սոպրանո, ձայնս ալտ է, եւ ամուսնացել եմ, էլ հիմա 40 տարի չեմ մշակել ձայնս, բայց կարողանամ հաղթահարել։ Շնորհակալ ենք ձեզ էլ, մաղթում ենք հաջողություն, վստահ կերգեք եւ ես վստահ եմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Ծափահարենք մեր մասնակցին եւ ճանապարհենք։ Գալիս է իր մեր պարտեզը վարդի,
բերում էիր խինդուսեր, անուշ երազներ, իմ առաջինս էր։ Ասա մեղքս ինչեր է որ նեղացար, թող իր մենակ ու մոլոր հերացար։ Բաժանման տխուր պահին ինչպես դիմացար։ Ասա մեղքս ինչեր է որ նեղացար, թող իր մենակ ու մոլոր հերացար։ Բաժանման տխուրը պահին ինչպես դիմացար։ Որոնում եմ գտնել պատկերը քո, նորից լսել անուշ խոսքերը քո, չեմ օրանա հել երբեք վար պատկերը քո։ Բրավո։ Լսենք ժյուրին, կհասկանանք թորնիկները այսօր կուրախանան, թե չէ։ Խնդրեմ, Եվա ջան։ Շնորհակալություն ձեր կատարման համար։ Մի շնչով, հավեսով, հոգով կատարում էր։ Բրավո։ Եվ ձեր քվեարկությունը։ Այո։ Կայանե ջան։ Դուք ինքան լավ ասացիք, որ ձեր թորնիկներն է ձեզ խնդրել, որ դուք մասնակցեք չէ այս պրոյեկտին։ Ուզում եմ ասեմ, որ բրավո ձեր թորնիկներին, որ ունեն այսպիսի տաղանդավոր տատիկ, որ… Գայանի ջան։ Հաջան։ Իրանք էլ են տաղանդավոր։ Շատ ուրախ եմ, մեր մեծ բարևները կուղարկեք։ 12 տարեկանում Սայատնովա է երգ։ Բրավո, կուղարկեք մեր բարևները ձեր թորնիկներին ու թող նրանք հապարտանան ձեզանով։ Ես 50-ականի տարեկանում դեռ Սայատնովա չեմ կարողանում երգել։ Հոգով, սրտով, ընտանեկան, տենց, շատ տենց, ջերմ, տաք երգ, շնորհակալություն։ Եվ, սյո, դուք անցում եք հաջորդ բուլ, որի կապակցությամբ ես ձեր շնորհավորում եմ, ձեր թորնիկներին ջերմ բարևներ։ Մեր հաջորդ մասնակիցը Հայրապետյան Քաջիկն է և եկեք ծանոթանանք և իմանանք, թե ինչ է երգելու, որտեղից եք և ինչ երգեք ներկայացնելու։ Հարմատներականացի եմ, բայց բնակվում եմ Երևանում։ Երգելու եմ Սայատնովայի «Ես քուղի մեջ ինչ եմ գիտի» երգը։ Երաժշտական կրթություն ունեք։ Երաժշտական կրթություն չունեմ, ինձ ունեմ տեխնիկական կրթություն, լեռնային տեխնիկի ինժեներ եմ։ Եվ գիտենք, որ դուք տիրապետում եք նաև նվագարանի, ինչ նվագարան է, ասեք մեզ։ Ես ակարդիոնի վրա եմ նվագում, ու քիչ միչ, ասենք, կլարնետի վրա, բայց հիմնական ակարդիոնի վրա եմ, ինքնուս եմ։ Այսօրվա ելույթին դուք ինքներդ ձեզ պետք է նվագակցեք։ Երևի չէ, չէ։ Շատ լավ, Սայատնովա, «Ես քուղի մեջ ինչ եմ գիտի» արդեն հրաշալի ստեղծագործություն, ձեզ հաջողություն ենք մաղթում և իհարկե ճանապարհում ծափահարություններով։ Շնորհակալություն Քաջիկ ջան, հիմա լսենք մեր հարգաժան ժյուրին, խնդրեմ ձեր կարծիքը։
Որ ասեմ, վատ էր, վատ չէր, բայց էմոցիա չկար ու Էմոցիա չկար ու կներեք իհարկե, ոչ մի բան չտվեցիք։ Ուղիղ սիրուն երգեցիք տան պայմաններում։ Էմոցիա չկար։ Լավ, Գայանե ջան։ Ես միանում եմ Արտուրի ասացին։ Իրոք ես նախ ինձ թվում է, որ դուք մի քիչ սխալ տոնայնության մեջ վերցրեցիք այս երգը, հա մի քիչ ավելի բարձր տոնայնությունից պետք ավել։ Որ մի ասեմ, տոնայնությունը փոխի երգը կլինի։ Մի, հա, սկիզբը կարող եք երգել, ինչու՞ չէ։ Çim gidi cavahir karin banis Yüzkuymetin çim gidi cavahir karin banis Desnorin mecdum kuşiniz Leylo didarine manis Teslorin meclum kuşiniz Leylo didarine manis Գիտեք ինչ ես սպասում եմ, որ ուրիշ տոնայնության մեջ գուցե ինչ-որ մի փոքրիկ այսպես փոփոխություն երանգներ կգար ձեր կատարման մեջ, բայց կներեք ցավոք սրտի, չէ, ներևություն եմ խնդրում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այս երգի ընտրության համար։ Սայաթ Նովա ամեն մարդ չի քաջություն անի, վերցնի երգելու համար, իսկ կատարման մեջ, ինչպես նշեցին արդեն մասնագետները, մի փոքր էմոցիաներ պակաս, անգամ տոնայնությունը, որ փոխվեց, շատ քիչ բան իհարկե փոխվեց, բայց կատարումը ավելի վառ ու Սայաթ Նովայական կուզենայի, որ լիներ։ Ամեն դեպքում շնորհակալություն ձեր կատարման համար, ես քվեարկում եմ կողմ։ Ամեն դեպքում, Կաջիկ ջան, դուք չեք անցում։ Մեր հաջորդ մասնակիցը Խոջոյան Օհանն է, բարև ձեզ, խնդրեմ ասեք, որտեղից եք եկել և ինչ եք պատրաստվում ներկայացնելու այսօր։ Բարև ձեզ, ես Երևանից եմ, 57 տարեկան, պատրաստվում եմ երգել Մայրիմ Հերզուբարին։ Ահա, պրոֆեսիոնալ կրթություն ունեք։ Չէ։ Երաժշտական կրթություն չունեք, բայց բեմերում ելույթ ունեցել եք, առիթ եղել է։ Մենակ հարազատների հետ, իրանց դաբրովել եկել եմ։ Հաստորեն հարազատների դաբրոյով մենք ձեզ պետք է ծափահարենք և ճանապարենք դեպի ժուրիների մոտ, ձեզ հաջողություն։ Հաջողություն ձեզ։ Մայրիմ հերս ու բարի, դու կյանքի վեհություն, Քոտևի տակ ապրող զավակներ կյանքում, չի տեսնի դառնություն Ասում են թե նա ով մայր չունի ով մայրական քնքշանք չի տեսել ով մայրական ծեցից չի լացել նա որբե մեծացել Մայրիմ հերս ու բարի, դու կյանքի մեծություն, Քոտևի տակ ապրող զավակներ կյանքում, չի տեսնի դառնություն։ Կարելի՞ է ռուսերեն արավայվայը երգել։ Մի րոպե, ռուսերեն արավայվայը։ Մի փոքր տուն, մի հատ լսենք։ Բաշիրոկի ուլիցամ լիսինկա իջոտ, չեշի սվայո լիսինկու պեսինկա պայոտ, արավայը վայ, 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 արավայը վայ, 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 վայ,
հաճու ռազվազիցա ռազվե դու ժենոյ սուց պրաշետ զաչեմ պաչեմով ունեյո խարակցեր խուժը չեմ եվրեյ ես լինի վելեշ դիսան պրավեյ արավայ ավայ վայ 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 արավայ ավայ վայ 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 Մի տեսակ մտնելորդը փոխվեց, շիկացավ։ Լսենք ժյուրին։ Սենց իսկական, սենց տնական, այն որ սենց խաշի են հրավիրում ուտելու կամ ինչ բան, ու սենց մի հատ, հա, սեզոնը սկսում է, ու սենց արա վայ վայ, իտակդալ, իտակդալ է։ Ես դնում եմ կանաչ։ Ես է կդնեի կանաչ, անկեղծ ասած, բայց եկեք ես կանաչ չդնեմ, ես կարմիր դնեմ, որովհետև սա մրցույթ է, բայց անպայման մի օր այդ դիկին գանի ասած խաշի սեղանի շուրջ հավաքվենք, ձեզ էլ հրավիրենք, ես արա վայ-վայով, բանով, գիտարը, մայեստրոն, պարոն Արությունյանը, շնորհակալություն շատ, շատ բարձր դրական էներգիա փոխանցելու համար։ Եվա ջան, լավ լիցքեր փոխանցեցիք, շնորհակալ ենք, իհարկե մրցույթային կատարումներ չէին, այդ պատճառով ինձ էլ կներեք, ես էլ եմ կարմիր սեղմում։ Օհան ջան, շնորհակալություն, որ այստեղ եք, ապրեք ձեր անկեղծ մասնակցության համար, շնորհակալություն ձեր երգի համար, բրավո։ Սիրելի հեռուստադիտողներ, հաջորդ մասնակիցը Ցիրոյան Սիրյոգն է, և ես հարցում եմ, որևէ նվագարանի տիրապետում եք։ Գիտար, դաշնամուր, տենց շատ դոհոլ, տմբլակ, բայց հիմնականում։ Իսկ դուք ինքներդ ձեզ նվագակցելու եք այսօր ելույթի ժամանակ։ Անպայման, ես պետք է ինքս ինձ նվագակցեմ, որտեղ ես երկար տարվա նվագող եմ, մոտ մի համարյա թե 40-50 տարվա մայեստրո եմ, կարելի ասել իմ կյանքիս մեջ։ Եկեք ծափահարենք մեր մասնակցին և իհարկե ճանապարհենք նրան։ Ձեզ հաջողություն։ Вернешься когда-нибудь снова, одинокой и так незнакомой. Ты вернешься, вернешься, вернешься ко мне. Ты вернешься, когда ты однажды, когда для всем будет просто неважно. Ты вернешься, вернешься, вернешься ко мне. Ты случайно, когда я не сумею ждать, в этот день ты вернешься ко мне. Однажды случайно, когда я не сумею ждать, ты вернешься, вернешься, вернешься ко мне. Ты вернешься, вернешься, вернешься ко мне. Սիրո Կեչմիածինսկի, խնդրեմ. Շնորհակալություն ձեր գեղեցիկ կատարման համար, բան չկա ասելու, շատ, շատ սիրուն էր, նաև շատ հրաշալի տիրապետում եք գիտարին, ձեզ հաջողություն եմ մաղթում և իմ գնահատականը։ Սիրոք, շատ հետաքրքիր երգ էիք ընտրել, պրիչում մի բան ասեմ, որ ձեր երգը շատ համապատասխանում էր ձեր հագուստին, ձեր արտաքինին, այդ կեպկան, այդ ամեն ինչը, ինչ շատ շատ դուր եկավ, նենց որ ես շնորհակալություն կանաչ եմ դնում։ Որպես բեմական կերպար, այդ փերքաշնի ատրիբուտները, ոտքի վրա ստիլը, ամեն ինչ օքեյ է, երգն էլ օքեյ է, երևի ինձ թվում է, ուղղակի այս երգը կարելի է կես կամ մի տոն ներքևից երգել, վերևները ավելի փայլուն կատարում ցույց տալու համար։ Շնորհակալություն։ Սիրոյ ջան, քանի տարեկան եք։ Ես չեմ ասի։ Բայց մենք ուզում ենք իմանալ։ Բայց արվեստի մարդուց հարցնում ենք քանի տարեկան եք։
Դե հիմա կասեմ 64 տարեկան։ Շատ լավ է։ Դու էդ բազարը ամբողջ։ Դե հիմա Դու մյա ինձ հարցրա, քանի տարեկան ես։ Ես չեմ հարցնում։ Չէ, հարցրեմ։ Քանի տարեկան եք։ 73։ Լավ է։ Դրա մեջ ոչ բան չկա։ Շնորհակալություն Սիրոկ ջան, մերսի որ եկաք։ Շնորհակալություն որ ձեր ներկայությամբ մեր այս նախագիծը իր ավելի գեղեցկացրեցիք։ Մենք կսպասենք հաջորդ փուլում։ Դուք անցաք հաջորդ փուլ, որի կապակցությամբ շնորհավորում ենք։ Спасибо։ Հաջորդ մեր մասնակիցը Երեմյան Արամն է։ Բարև ձեզ, ասեք որտեղից եք եկել եւ ինչ եք երգելու։ Բարև ձեզ, ես Լիբանանա հայ եմ, հա, 47 թվականն եմ եկել։ Հիմա ես ուզում եմ երգել Վիլեն Բալյանի «Ամբես գորակ» երգը։ Մեզ ասեք, ունեք երաժշտական կրթություն։ Անպայման։ Եվ ինչպիսի։ Ռոմանոս Մելիքյանի անվան ուսումնարան եմ ավարտել, խմբավարի բաժին։ Բրավո, փաստորեն մեզ մոտ կան նաև մարդիկ, ովքեր ունեն երաժշտական կրթություն, տիրապետում են վոկալ արվեստին այս կամ այն չափով։ Պարոն Արամ, մենք ծափահարում ենք ձեզ եւ ճանապարհում։ Ամբես կորալ ուսն կա արտեր մտելքո Ամբես կորալ ուսն կա արտեր մտելքո Արտով կանցնի Արտով կանցրի ճամփան գերտամ յարիս Ինձ վերջը դուր եկավ, սկզբի մասին չեմ խոսում, վայելեցի սկզբի կատարում, բայց վերջը ինձ տարավ, մի խոսքով վերջը վերջն էր, խնդրեմ։ Գիտեք, մեզ համար ինքան դժվար է խոսել, ասել, չենք ուզում ոչ մեկին նեղացնել, հարգելով ձեր տարիքը, ձեր ամեն ինչը, բայց սա պրոյեկտ է, սա մրցույթ է, որ մենք պետք է ընտրենք լավագույններին։ Չնեղանակ ինձանից էլի, մաքուր չէիք երգում, մաքուր չէր ձեր կատարումը։ Ինչ մաքուր էր չէր, որ մեկը։ Ֆալշ էիք երգում։ Որը ֆալշ էիք, մետ էլ ինձ ասեք ֆալշը, որ։ Հիմա ես չեմ կարող ձեզ ասել։ Ուրեմն մեկ անգամ էլ եմ երգում։ Մեկ անգամ էլ Նախ, ձեզ նվագակցում էին, դուք անընդհատ առաջ էիք ընգնում, հետ էիք ընգնում, առաջ էիք ընգնում, հետ էիք ընգնում։ Չէ, ես լսում էի նվագակցումը։ Ես խնդրում եմ ձեզ, եկեք չվիճենք, հա։ Ես նորից եմ ասում, ես շատ եմ հարգում ձեր տարիքը։ Բայց ես վատ երգեցի։ Դուք ոչ թե վատ երգեցիք, դուք մի քիչ մաքուր չի երգեցիք։ Ինչ մաքուր չէր, ասեք այդ մաքուրը ճնջեք էլի մի հատ։ Ձեզ հիմա ես իմ ասածը ասեմ, մնացածը ձեզ կասի Արտուրը, հա։ Պայմանավորվեցինք։ Ասիք, հլո, խնդրում եմ։ Շատ շնորհակալություն, որ եկել եք, շատ լավ բան եք արել, որ եկել եք։ Դուք երգում էիք տիկինգաներ, ուզում էր ասել, որ դուք երգում եք նոտաների մեջ շեղումներով եւ երգչախմբային։ Մի անգամից ձեր երգից ակնհայտ երևում էր, որ դուք երգչախմբի… Այո, Լորիս Ճիկլանբորյանի ես երգչախմբում երգել եմ 10 տարի։ Եվ ձեզ, պարոն Երեմյան, ձեզ մի հատ հարց ունեմ, էլի, այդ որ ասացիք ոստիկանության նախագահախմբում, Բաղդասար Գրիգորյանի ժամանակ եք դուք աշխատել, հա։
Ինչու է? Բաղդասար Գրիգորյանի ժամանակ եք աշխատել այնտեղ։ Հա, սովետի ժամանակները։ Բաղդասար Գրիգորյանի ժամանակ։ Դուբայ եք նվագել։ Սովետի վաղտեր։ Հա, հասկացա։ Շատ բարդ է։ Նոտայական երկրն է, ես կամ բաթը երկրը։ Չէ, եկեք հիմա վիճաբանության չէ։ Խնդրում եմ, մի րոպե, կներեք։ Բարոն Երեմյան, հարգելի, սիրելիս, մենք գնահատում ենք ձեր անցած ճանապարհը։ Դուք ներկայացրեցիք փոքր դրվագներ ձեր անցած ճանապարհից։ Հիմա այնպես է, որ մասնագետները, դուք էլ եք այդ մասնագիտության մեջ մասնագետ, հիմա կան թերություններ, ասենք, երաժշտությունից առաջ ենք ընկել, այն ինչ որ ես լսեցի։ Հիմա մյաթ էլ երկենք, հա։ Չէ, ես առաջ եմ ընկել, մյաթ էլ երկենք։ Դե հիմա այսքան մարդ կա, սպասում են, եկեք չվիճաբանենք, որոշում են մեր ժյուրի անդամները, խնդրում եմ, կայացրեք ձեր որոշումը, ու խնդրում եմ իրարից նեղանալ չլինի, խնդրում եմ։ Սա մրցույթ է, պարոն Արությունյան, կներեք, որ ընդհատեցի, սա մրցույթ է, չնեղանանք իրարից, եթե գնահատենք ռեալ ինչ որ կա, ես գնահատում եմ կարմիր։ Ես ձեզ շատ հարգում եմ, շատ շնորհակալություն, որ մասնակցել եք, ռիթմի բացակայության պատճառներն եմ նշում։ Եթե ձեզ պատճառներն է հետաքրքիր, պատճառներ կա ռիթմի բացակայություն եւ կա ֆալշեր։ Մի ուրիշ ես ասեմ։ Լսում եմ։ Ես նվագել եմ, ես երգել եմ ու եւ լսել եմ նվագակցությունը։ Ես կարող եմ պատմեմ, ես մաղուր չեմ երգել։ Լավ չեմ երգել, հա։ Մի հատ երկեք լսեք։ Մի հատ երկեք։ Պրոյեկտի շրջանակներում պարոն Երեմյան, այս ամեն ինչը եթեր է գնում, խնդրում եմ։ Դուք ունեք այս ասպարեզում ընկերներ։ Այդ օրը խնդրում եմ հավաքվեք ձեր տանը խմելու բանը իմ կողմից ու դուք կլսեք ձեր երգը կողքից։ Ես խմող չեմ։ Դուք խմող չեք, ես կգամ, ես կխմեմ։ Ու խնդրում եմ ձեր ընկերներին հավաքեք ձեր տանը, նստեք մի կտոր հաց կերեք ու վայելեք ձեր կատարումները, այդ ժամանակ թող ձեր ընկերները ձեզ ասեն, դուք երաժշտությունից առաջ էիք ընկնում, հետ էիք ընկնում, հիմա եկեք վիճաբանության չվերացեք այս ամեն ինչ, խնդրեմ Եվա ջան, ասեք։ Ձեր անցած երաժշտական ճանապարհի համար ես սեղմում եմ կանաչը, իսկ մնացածը արդեն ասացին։ Բարեկամներ, մեր հաջորդ մասնակիցը Սարդարյան Ռոզան է, բարև ձեզ տիկին Ռոզա, ասեք մեզ դուք որտեղից եք եկել և ինչ եք պատրաստում ներկայացնելու։ Եկել եմ Կիրովականից, երկրաշարժից հետո Երևանում եմ ապրում, ես ժողովրդական երգեր եմ սիրում, ես երաժշտական կրթություն չունեմ, բայց ժողովրդական երգեր եմ երգում։ Եվ ինչ երգ եք երգելու այսօր։ Սիրո մասին։ Սիրո մասին, հիանալի պատասխան։ Սիրելի բարեկամներ, տիկին Ռոզային եւս ցանկանանք հաջողություն, լավ ելույթ եւ ծափահարենք քաջալերենք նրան։ Շատ շնորհակալություն։ Ուզեի ես մեկ սիրել, որ սերը լիներ անկեղծ։ Ուզեի ես մեկ սիրել, որ սերը լիներ անկեղծ, բայց նա անգութ դավաճանեց, ինձ թողեց ու հեռացավ, բայց նա անգութ դավաճանեց, ինձ թողեց ու հեռացար, իմ արցունքով ջրեմ ու ցողեմ, վարդեր կանաչ քո ճամփեքին, ջահել սիրտս անեմ, կացեմ ճանաչ քո ճամփեքին։ Իհարկե ես երկը մեզ պակասում էր, լավ պատասխան տվեցիք սիրո մասին, երկը սիրո մասին։ Սերը կա, սերը ամեն տեղը, ուղղակի պիտի կարողանանք դրան զգանք, տեսնենք, վայելենք ու այդ սիրուն չնեղացնենք։ Սիրով, սիրելով խոսքս տեղափոխում եմ ժյուրիի դաշտը։ Սեր կար ձեր երգի մեջ ու տրամադրություն, շնորհակալություն ձեր կատարման համար։ Ես էլ եմ շնորհակալություն հայտնում ձեր կատարման համար, ես կացի, որ ձեր ձայնը լավ խզված է, հա, պրոբլեմ ունեք ինչ-որ։ Երեք խմել են։ Կոկորդը ձեր խզված էր, ես զգացի, որ ամբողջ երգի,
Ես զգացի, որ ամբողջ երկրի ընթացքում դուք շատ լարված էիք եւ մի քիչ երևի չստացվեց այն ինչ որ դուք կուզենայիք եւ մենք կուզենայինք տեսնել եւ լսել, բայց ամեն դեպքում շատ գեղեցիկ երգ է, բան չունեմ ասելու։ Չգիտեմ, երևի սիմպաթիայի հարց է, թե ինչ է, բայց մի անգամից դուք դուր եկաք, ես կանաչ եմ սխմում։ Նախ շնորհակալություն, որ այս տարիքում ինձ որոշել եք երկել սովորել, ոնց որ դուք ասացիք։ Ինչ երկել էս երկը, որտեղից էր, դուք եք գրել։ Ես եմ գրում, բայց ես դպրոցից հետո չեմ երկել, մի նոր եմ ուզում ասել։ Չէ, ես չգիտեմ, ուզում եմ իմանալ ինչ երկա տիկին գանե։ Հա, ես չէի լսել, դրա համար տիկին գանե։ Հա, առաջանկամ երկը մստ։ Հա, ես էլ եմ առաջանկամ։ Գնանք։ Ինչ եք ասել։ Ես ճիշտ ասած, էլի այտենց ուզում եմ մնամ պրոյեկտի շրջանակներում, լիքը բաներ կա, որ կանաչա, բայց կոնկրետ ցենտ։ Սիրում եք ձեզ, ապրեք, շնորհակալություն, որ կաք, շարունակեք գրել։ Դուք ասացիք դպրոցից հետո չէ սերկի, առաջ անգամ երկում եք։ Հիմա ձեր մոտ սկսում է մի նոր դպրոց, որի անունն է, երբ երկում են մեծերը, դուք մեր ազգի մեծերը եք, սիրում ենք ձեզ, շնորհակալություն։ Հարգելի բարեկամներ, հաջորդ մեր մասնակիցը Ալավերդյան Ժաննան է։ Բարև ձեզ, տիկին Ժաննա, ասեք, որտեղից եք եկել եւ ինչ եք պատրաստվում այսօր ներկայացնելու մեզ եւ իհարկե ժյուրին։ Բարև ձեզ, ես բնակվում եմ Երևան քաղաքում, այսօր ուզում եմ ներկայացնել նեոպոլիտանական երգ, բոլորին շատ հայտնի, որը կոչվում է Սանտա Լուչիա։ Այդ երգի համար բավականին լուրջ վոկալային տվյալներ են պետք, որքանով ինձ հայտնի է, դուք ունեք երաժշտական կրթություն։ Մի փոքր, ես շատ վաղուց հաճախել եմ ընդամենը երաժշտական ստուդիա, բայց ինքնուս միշտ փոքրուց շատ եմ լսել երգել, ոնց որ իմ մեջ միշտ այդ երգը հնչում է, եւ մի օր երևի պետք է սենց դուրս գա, էլ ինչ որ ձևով, չգիտեմ, լավ կստացվի, վատ կստացվի։ Դե վոկալային տվյալներն էլ արդեն, չգիտեմ, այդ ժյուրին ինքը կորոշի։ Ահա, դի կորոշի, կաշխատեմ, որ ամեն ինչ նորմալ լինի։ Դե այդ ընտրված երգը արդեն խոսում է բարձր ճաշակի մասին եւ իհարկե շատ գեղեցիկ երգ, մենք ձեզ ծափահարում ենք եւ հաջողություն մաղթում։ Շատ շնորհակալություն։ Չեք տես հուզված։ Լսենք ձեր կարծիքը, խնդրեմ։ Ուրիշ ժանրի մեջ եք երգում դուք։ Ես մի քանի երգ ունեի պատրաստած, բայց ասացին, որ հենց այս երգը երգեմ։ Օկեյ։ Շատ ավելի մեղմ էր այս ստեղծագործության համար, ձեր կատարումը շատ ավելի մեղմ էր, ավելի տենց սպասում էինք։ Երկը, որ սկզբում հայտարարեցիք, դենց ինչ-որ սենց սպասում էինք, բայց շատ ավելի մեղմ էր, իմ կարծիքը։ Այս երկը երկեցիք մի գծի վրա։
Այո, ասենք որ ձեռով անում եի բացվեք, հա, դուք չարեցիք այդ բանը, որովհետև ձեր ցայնը այսինքն գնում գալիս էր այդ հուզվածությունից։ Ես հասկանում եմ, դուք առաջի անգամ եք բեմ դուրս գալիս։ Հասկանում եմ լարվածությունը, հուզվածությունը, բայց երբ որ դուք որոշում եք նման պրոյեկտներին մասնակցել, ուրեմն ձեզ պետք է մի քիչ հավաքեք ու երկեք նենց ոնց որ պետքն է։ Մի քիչ ձեզ մոտ չստացվեց այս կա, գուցե եթե ուրիշ երկ երկեիք, գուցե ավելի լավ կստացվեր, բայց Սանտա Լուիչյան իմ կարծիքով մի քիչ ձեզ մոտ չստացվեց, կներեք իհարկե, հա, ամեն դեպքում շնորհակալություն։ Մեծ քաջություն էի կարել, որ հենց այս երկն էի կընտրել, կատարում այդքան դասական չէր, երկին բնորոշ չէր, հուզմունքը ակնհայտ էր, բայց դա էլ է պարզ, որ առաջին անգամ եք բեմում։ Ամեն դեպքում ես շնորհավորում եմ ձեզ, այս դեպքում իմ կարծիքը որևէ բան չի փոխի, ուղղակի քաջալերանքի համար, այսպես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, չենք ընկճվում, դեռ ամեն ինչ արդյունքում է, սա առաջինն էր, առաջիններից դժվար է լինում, դեռ կլինեն էլի նախագծեր, որտեղ արդեն կմասնակցեք ու կասեք ձեր խոսքը։ Արգելի բարեկամներ, հաջորդ մասնակիցը Աբազյան Նաիրան է, բարև ձեզ, որտեղից եք եկել։ Բարև ձեզ, եկել եմ Իջևանից, Հովգ գյուղից, 60 տարեկան եմ։ Ինչ եք երգելու։ Երգելու եմ Ջիվան Աշուղի Հայրենիքի ջուրը։ Շատ գեղեցիկ իհարկե ստեղծագործությունը, երաժշտական կրթություն ունեք կամ վաղուց եք երգում։ Չէ, սա առաջին անգամ ես պետք է երգեմ ու խնդրում խիստ չդատել։ Այդ խիստ չդատելը ժյուրիներին էր վերաբերվում, սիրելի ժյուրիներ, ձեզ է դիմում մեր մասնակիցը, որը երբեք որևէ պրոյեկտի չի մասնակցել եւ իհարկե նրան պետք է քաջալերել եւ եկեք ծափահարենք եւ Տիկին Նաիրային եւս ճանապարհենք։ Երկիս դեղուս պեղանի Ախիմ հայրենիքի ջուրը քաղցրեք ամրան գինին Ախիմ հայրենիքի ջուրը քաղցրեք ամրան գինին Ախիմ հայրենիքի ջուրը Ում կարող եք նմանակել երկչուհիներից։ Չէ, ինչ է, ես չեմ երկում։ Ում կարող եք նմանակել։ Арлекино, Арлекино, нужно быть смешным для всех. На-на-на. Ну слёз мои не видно никому. Ну и что ж, Арлекино видно, неплохой. Բրավո։ Մենակ ձեր երկի ժամանակ ուրեմն գորտերը ստեղ էին, օծերը ստեղ էին, հա, ասես ցույց եք տալիս։ Հա, լավ։ Լավ։ Խնդրեմ հարգարժան ժյուրի։ Շատ կերպարային եք, շատ պայծառ եք, փայլուն, ինչպես ձեր զգեստը։ Այնքան ազատ էիք բեմում, որ երրորդ տունը երկելիս արդեն էլ չէիք լսում նվագակցություն, տոնայնություն, ձեր համար վայելում էիք։ От вас очень такая положительная аура, вы очень такая светлая женщина, улыбка на лице и так далее. Но для этого проекта этого слишком мало. Вот я бы хотела, чтобы вы сегодня вот выступили, вот знаете, какой-то другой песни, потому что эта песня у вас, извините, пожалуйста, не получилась. Շատ լավ որ փորձելեք ձեր նշած նախագծերում, իստվում է ուրիշտեղ փնտրեք։ Ես շատ սիրելի պրոդյուսերներին եմ ուզում ուղել իմ խոսքը, խնդրում եմ այս հրաշքին ուշադիր նայեք, շատ անկեղծ, ոչ կոմպլեքսներով մարդ, որ կարող է հաստատ իր տեղը գտնել մեր պրոյեկտներում։ Հաջորդ մեր մասնակիցը Մասկաևա Արմենուհին է, բարև ձեզ, ասեք որտեղից եք եկել եւ ինչ եք երգելու։ Արցախից եկել եմ, Արցախից երգել եմ Գուսանաշոդի Հովսարեր Մովսարեր երգը։ Ահա, հիանալի է, փաստորեն Արցախից մասնակից ունենք եւ Աշուղաշոտի երգերը վստահ որ Արցախ աշխարհում շատ սիրված են։ Ձեզ հաջողություն ենք մաղթում եւ վստահ ենք որ լավ պիտի ներկայանաք։ Հուսամ ծափահարենք մեր մասնակցին եւ ճանապարհենք։
Մեր սարերի լանջերան, աղբյուրն հերի սարջերերի կահանչերան։ Ես հիշում եմ մեր սարերի լանջերան, աղբյուրն հերի սարջերերի կահանչերան։ Հովիվների կրագների պեսան մար, Սարի եղնի գյարի սև սև ահաչերը։ Հովիվների կրագների պեսան մար, Սարի եղնի գյարի սև սև ահաչերը։ Հով սարեր, մով սարեր, մանգությունս ետ բերեք, ծաղիկների ծով սարեր, մանգությունս ետ բերեք, ծաղիկների ծով սարեր։ Խնդրեմ, մեր հարգարժան ժյուրի կարծիքը լսենք ու անցնենք առաջ։ Կասեք, հուզված էիք, որ առաջին անգամ էիք, դրա համար էիք հուզված։ Առաջին անգամն եմ։ Հուզմունքի պատճառը դա էր։ Հա, շատ խանգարեց, չգիտեմ ձեր մնացած տվյալները եւ այլն, եթե հուզված չլինեիք, ոնց կկատարեիք։ Ամենայն դեպս այս դեպքում շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Բացի դրանից, որ դուք շատ հուզված էիք, դուք մեզ էլ հուզեցիք, չգիտեմ, ինձ համար հիմա շատ դժվար է ինչ-որ բան ասել ձեր կատարումի առումով, որովհետև այնքան լարված էիք, այնքան հուզված էիք, որ նույնիսկ երկի ժամանակ արդեն լաց էիք լինում, եւ դա ձեզ շատ խանգարեց, որ դուք լիակատար կատարեք այդ երգը։ Ու ինձ համար հիմա շատ դժվար է ինչ-որ որոշում կայացնել, բայց եթե ես ձեզ հիմա կնոպկան սեղմեմ կանաչ, դա մի քիչ սխալ կլինի իմ կողմից, որովհետև կային կատարողներ, որոնք ավելի բավականին լավ էին երգում և նրանք ստացան կարմիր։ Դրա համար ես ներողություն եմ խնդրում ձեզանից։ Ներողություն մի խնդրեք, շատ կներեք ինձ, ձեր ճիշտ գործն եք կատարում։ Կներեք հազար անգամ։ Ինչ եք խոսում։ Իսկապես մենք էլ հուզվեցինք, շատ էր լարվածությունը ձեր, շատ էիք, հիմա էլ եք հուզվում, մի հուզվեք, մենք ուղղակի շնորհակալ ենք ձեզ, որ եկել եք մասնակցելու, վստահ եմ, որ որևէ մեկից չեք նեղանալու կարմիրի համար, շարունակեք երգել, իսկ ինչպես երգը դուք փոխեցիք Ղարաբաղը հետ բերեք, մի օր հաստատ հետ ենք բերելու։ Բայց խաղաղ ճանապարհով։ Խաղաղ ճանապարհով։ Դե լավ, շնորհակալ եմ բոլորից։ Ես ոչ մեկից չեմ նեղացել։ Բրավո։ Շնորհակալություն Արմենուի ջան։ Հաջորդ մեր մասնակիցը Մնացականյան Այդան է, բարև ձեզ տիկին Այդա, որտեղից եք եկել։ Ես ծնունդով Գիրովականից եմ, բայց 60 թվից ապրում եմ Երևանում։ Ինչ երգ եք երգելու։ Երգելու եմ «Ինչու է աղմկում գետը» կինոնկարից աղջկա երգը։ Ունեք երաժշտական կրթություն։ Երաժշտական կրթություն ունեմ, բայց ոչ վոկալի։ Ահա, ինչ եք ավարտել։ Ավարտել եմ ուսումնարանը Գիրովականի դաշնավորային բաժին։ Ես կուզեի իմանալ, ինչպես է ձեր տրամադրությունը, ինչպես եք հուզվում եք թե ոչ։ Իհարկե մի քիչ բոլորի մոտ էլ հուզվում կա։ Այո, բոլոր պրոֆեսիոնալների մոտ էլ անգամ հուզվում են ելույթից առաջ։ Ես ուզում եմ մի փոքր մեղմել ձեր հուզմունքը և առաջարկում եմ, որպեսի բոլոր մասնակիցները տիկին Այդային մի հատ լավ քաջալերելու համար ծափահարենք և ճանապարհենք ձեզ։ Շնորհակալություն, ես 82 տարեկան եմ։ Բրավո, 82 տարեկան տիկին Այդային ճանապարհում ենք։ Շնորհակալություն։
համար միշտ հանգես իմ հարազած ու լալգետ քեզ հետ է միշտ իմ կյանքը ու երազներս քեզ հետ դե երկի Իմ սրտագից ու լալգետ կանգներ եմ լուր ինչ կայես քո ափերին ծաղկավետ հեյ երկիր անաքս իմ բախտիմ երաս Լսենք ժյուրի կարծիքը։ Այնքան հաճելի կինեք, այնքան, որ ուղղակի սահման չկա։ Եվ այդ տարիքում այդպես երգել եւ գեղեցիկ երգ երգել, շատ ճիշտ ընտրություն է կարել։ Ես խոնարհվում եմ ձեր առաջ, անկեղծ եմ ասում, շատ շնորհակալ եմ, որ դուք կաք, եւ ես կարծում եմ, որ դուք դեռ շատ շատ գեղեցիկ երգեր կերգեք այս պրոյեկտում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Տիպիկ հայ կնոջ կերպար, իմ տատիկին հիշեցի կերպարը, այսինքն սրապակասը կա, սրապակասը շատ կա, շատ շնորհակալություն, որ եկել եք, ձեր կերպարը, ձեր ընտրած երգը, ձեր, չգիտեմ, այսքան նստել առույգ տենց, շատ շնորհակալություն, շատ շատ մեծ, պոզիտիվ, էներգիա փոխանցեցիք, շատ շնորհակալություն, միանշանակ։ Ես էլ շնորհակալ եմ ձեզ։ Միանշանակ։ Մինչև ներողություն եմ խնդրում, Եվա ջան, բայց ես երաժշտությունը չհասկանալով անձերս, իմ համար առաջի անգամ այս երգը, երգի մատուցման ֆորման ինձ նոր էր ու հետարքիր, որտեղ այն լացը չկար, երգը ուրիշ ձև մատուցեց, այն որ ապագա կար մեջը, մի խոսքով ես ինչքան կողքից հասկացա, կներես Եվա ջան, խնդրեմ, սա ուղղակի ուզեցի կարծիքս ասել։ Տիկին Այդա, շնորհակալություն ձեզ, որ եկել եք ու մասնակցում եք այս նախագծին, ես խոնարհվում եմ ձեր առաջ, ձեր հայի կերպարի առաջ, այս տարիքում այսպես խնամված և նման ձևով դուք երգը մատուցեցիք, դուք վայելում էիք ձեր կատարումը։ Շնորհակալություն բոլորիս։ Նոր երկերով կհանդիպենք։ Տիկին Այդա ջան, խնդրում եմ, դուք անցնում եք հաջորդ փուլ, էլ չհուզվեք, ոտը ձեր հետևից լիքը մարդ գալիս է։ Հաջորդ մեր մասնակիցը Բաղդասարյան Անուշն է, բարև ձեզ, մեզ ասեք, որտեղից եք եկել և ինչ եք երգելու։ Ես Երևանից եմ, երգելու եմ Կանաչյանի Օրորը։ Հիանալի ստեղծագործություն և արդեն տարբերվող ստեղծագործություն, ինչպես եք տրամադրված այս մրցույթին։ Ավելի ուրախ և շատ հուզումնալից պահարի եմ իհարկե ապրել, հույսով եմ, որ լավ կլինի։ Կանաչյանի Օրորը ենթադրում է վոկալային գեղեցիկ տվյալներ, երգեցողական կուլտուրա, ունեք երաժշտական կրթություն։ Այո, ավարտել եմ երաժշտական մանկավարժական ուսումնարանի վոկալ բաժինը, մասնագիտությամբ երգչուհի եմ։ Արդեն մեզ ամեն ինչ պարզ է, Տիկին Անուշին ծափահարում ենք և ճանապարհում դեպի ժյուրիների մոտ, վստահ ենք, որ ամեն ինչ լավ է լինելու։
Լսենք Ժուրիկ, խնդրեմ։ Դուք որտեղ եք երգ, որտեղ եք ավարտել։ Այժմյան Արնե Բաբաջանյանի երաժշտական ուսումնարանի վոկալ բաժինը, Չմշկյան Մարիամի ուսանողուհին եմ։ Հա, իսկ որտեղ եք երգել։ Ես ոչ միտեղ չեմ երգել, երգել եմ տանը, ինձ համար։ Այսինքն ավարտելուց հետո դուք էլ չեք երգել։ Ընդհանրապես չեմ երգել։ Ահա։ Դրանից հետո անմիջապես ամուսնացել եք։ Չէ, ես բիզնեսի մեջ եմ եղել։ Օ՜։ Օ՜, բիզնես ումեն։ Բիզնեսի մեջ եմ եղել 27 տարի, ես հիմա վարպետ եմ զարագործ աշխատանքների։ Բազմապիսի աշխատանքներ եմ կատարում եւ իմ աշխատանքները հարգեն։ Հուսով եմ լսում են իմ ղեկավարները եւ մեծ գոհնակությամբ միշտ ընդունում են իմ աշխատանքները։ Ձերագործություն։ Ձերագործություն, իհարկե։ Ձերագործություն։ Բրավո, ապրեք։ Դե ինչ, ես ծխնեցի։ Ընդրանց ստեղծագործությունը, ձեր ձայնային տվյալները հրաշալի են, միանշանակ կար պակաս, որ ավարտելուց հետո չէ երգել, դա ակնհայտ էր, բայց ամենայն դեպս իմ ընտրությունը սա, փորձենք լսել մյուս փուլում, տեսնենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ։ Եվա ջան, ես մեկ անգամ եւս ներողություն եմ խնդրում, ինձ կողքից իմ ընկերներից մեկը անունը չտամ, հարց տվեց, ասեց, բա հաջորդ փուլին ինչ ա երգելու։ Ես շատ դաժան հայացքով ֆռացի, ասի, լսի, Ինգեր ջան, ինքը երգչուհի է, ինքը գիտի ինչ պիտի երգի։ Դե ես իմ երաժշտություն երգերից կմտածեմ, տեսնեմ, չեմ կարող հիմա ասել։ Այսինքն ունեք ընտրության հնարավորություն։ Ընտրության իհարկե հնարավորություն ունեմ։ Էդ էի ուզում լսել։ Պարզապես մի փոքր իհարկե հուզված եմ, առաջի անգամ եմ երգում այսքան տարիների ընթացքում, բայց հիմնականում տան եմ երգում եւ լավ եմ կատարում տան եմ, քանի որ ինձ ոչ ոք չի լսում։ Ես կարծում եմ ժամանակի ընթացքում այդ տունը կարող եք վերածել փոքր թատրոնի, որտեղ ձեր լսարանը կամաց-կամաց մեծանալու է։ Ես ձեզ խոստանում եմ։ Կարող եմ մի փոքր ռուսական երգեմ, ռոմանս, մի փոքր Լյուբով Արլովայի երգերից։ Հիմա մի հատ Եվային լսենք ու անպայման լսենք ձեր կատարումը, հա՞։ Խնդրեմ Եվա ջան, բայց մի երգեք, ուղղակի ասեք ձեր կարծիքը։ Ավարտելուց հետո ճիշտ է չէ երգել, բայց այսուհետ ունենալու եք այդ հնարավորությունը։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, Լյուբով Արլի, լսում ենք։ Каким ты был, таким остался, орел степной, казак лихой. Зачем, зачем ты снова повстречался? Зачем нарушил мой покой? Անուշյան, շնորհակալություն, որ եկել եք, շնորհակալություն, որ չեք վախեցել այդ քայլը կատարել ու այսքան տարիներ ընդմիջում ու պահել ես ամեն ինչը, ես կարծում եմ, ես չէ, որ պիտի մասնագետները ասեն դրա մասին ու բրավո, ես հասկացա մի բան, այդ ամեն ինչը ինչքան է ձեր ներսում հավաքված եղել, որ մինչև հիմա դուք այսքան ժամանակ անցրել, դուք մի հատ ֆալշ չունեք։ Իհարկե լսումների փուլը մոտեցավ ավարտին։ Սա կարող է նոր սկիզբ լինել 55 տարեկանից բարձր բոլոր նրանց համար, ովքեր մեծ բեմ և ծափեր են երազել։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։